նաև պիտի ասեմ, գիտեք ինչ, պատմությունը պատմության հետ կապված, իհարկե մենք գիտենք մեր պատմությունը, բայց պատմությունը ամենալավ խորհրդատուն չէ ապագա կառուցելու համար։ Ես սա իմ հետևությունն է, ընդ որում ասում եմ, այս հետևությունները այնպես չի, որ ես միշտ ինձ հետ են եղել, նաև որոշակի իրադարձություններ, վերլուծություններ, հանգամանքներ բերում են այդ հետևության։